Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները, հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ, համագործակցելով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի աշխատակիցների հետ, բացահայտել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության աշխատակցի կողմից առանձնապես խոշոր չափերի կաշառք պահանջելու և ստանալու դեպք, զինապարտ քաղաքացուն ծառայության հետ անհամատեղելի առողջական խնդիրների բացակայության պայմաններում պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու համար. Այսպես, քաղաքացի ՌԿ-ն երկու անգամ ստանալով պարտադիր զինվորական զորակոչից տարկետման իրավունք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում և Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում վերջին երրորդ անգամ 2021 թվականի ձմռանը բժշկական զննությունն առանց խնդիրների անցնելու, այն է Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ ամրագրված հիվանդությունների ցանկում սահմանված մտածածին հիվանդություն ձևակերպելու արդյունքում պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատվելու և պահեստազորում հաշվարվելու նպատակով դիմել է իր ազգականի ծանոթին, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության աշխատակից հանդիսացող ԽԴ-ին, ով խոստացել է իր լիազորությունների շրջանակներում լուծում տալ նշված հարցին, իսկ կատարված ապօրինի գործողությունների համար որպես կաշառք պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1,574,940 ՀՀ դրամին համարժեք 3,000 ԱՄՆ դոլար գումար։ Կաշառք տվողի և կաշառք ստացողի միջև կաշառքի շուրջ համաձայնության գալուց հետո ԽԴ-ն իրականացրել է իր լիազորություններից բխող ակնհայտ ապօրինի գործողություններ, ինչի արդյունքում ռազմական դրության պայմաններում ՌԿ-ն ազատվել է ժամկետային զինվորական կամ այլընտրանքային ծառայության հերթական զորակոչից, այդ ծառայությունից ազատվելու Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով հիմքերի բացակայության դեպքում, որից հետո այլ անձի օժանդակությամբ ձեռնամուխ է եղել 3,000 ԱՄՆ դոլարը Հայաստանի Հանրապետության բանկերից ձեռք բերելու և պաշտոնատար անձին տալու խոստման իրականացմանը։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ ձեռնարկված քրեադատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2021 թվականի ապրիլի 20-ին ժամը 23:30-ին ՌԿ-ի կողմից այլ անձի միջոցով կաշառքի առարկա 3,000 ԱՄՆ դոլար գումարը պաշտոնատար անձին տալուց հետո հայտնաբերվել և բերմանեն ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տարածքային ստորաբաժանում։ Քրեական գործով կատարված քնչական ու դատավարական մեծացավալ գործողությունների կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է կաշառքի առարկա 3,000 ԱՄՆ դոլարը։ Պարզվել են կատարված հանցագործությանը առնչություն ունեցած անձանց ինքնությունները, ովքեր բերման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչություն ու ձերբակալվել և որպես կասկածյալ հարցաքննությունների ժամանակ տվել են խոստովանական ցուցմունքներ։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակը պարզելու, նրանց առարկներին համարժեք քրեաիրավական գնահատական տալու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ հանրային կառավարման տարբեր ոլորտներում առկա կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու, դրանք ի սպառ բացառելու գործելավոճը կրելու է շարունակական բնույթ, այդ կապակցությամբ ցուցաբերվելու է առավել անհանդուրժողական մոտեցում։ Ծանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։